Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Վայ քուարը, էս ինչ անհարմար բան ստացվեց»։ Սերժ Սարգսյանը ցանկանում էր վարկաբեկել Նիկոլ Փաշինյանին, արդյունքում ինչ ստացվեց։ Ստացվեց անհարմար ինքնախոստովանություն, վարկաբեկեց ինքն իրեն և նախկին իշխանություններին։ Փաստորեն, հայ ժողովուրդը ևս մեկ անգամ ականատես եղավ, որ ՀԱՊԿ անդամ երկրները, հանձինս Բելարուսի, Ղազախստանի և Ռուսաստանի, որոնք նրանք երբեք էլ Հայաստանի դաշնակիցը չեն եղել, նրանք չեն էլ ցանկացել պաշտպանել Հայաստանի և Արցախի շահերը։ Ձայնագրության մեջ ինչ է ասում Փաշինյանը, ասում է, որ պետք է այդ կոնվերից թռնել, որպեսի իրեն էլ խմելով, խաբելով, դեմքին ժպտալով պատերազմի չհակցնեին, ինչպես օրինակը 2016-ի ապրիլյան քառորյան էր։ Սա է ամբողջ խոստովանությունը, սա շատ կարևոր ինքնախոստովանություն էր, որը ակնհայտորեն բացահայտում է մեր ռազմավարական դաշնակցի իրական դեմքը, թե ում հետ ենք մենք իրականում ընկերություն անում։ Ժողովուրդ ջան, երևի վերջնականապես ձեզ պարզ դարձավ, որ նույն Ռուսաստանը շարունակում է նույն քաղաքականությունը, մեզ խաբելով, խմցնելով, մոլորեցնելու ու մեզանից անընդհատ զիջումներ կորզելու քաղաքականությունը։ Հետգրություն. Ահա, սիրելի հայրենակիցներ, սա է մեր ռազմավարական դաշնակցի իրական կերպարը, այլ բան մի փնտրեք այդ ձայնագրության մեջ, առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Հայաստանի Հանրապետության արդար և ազնիվ հայ ժողովուրդ ջան, արդեն 3 օր է ես ինքս մասնակից եմ դարձել քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզարշավներին։ Հայաստանի անկախացումից ի վեր մինչ 2018 թվականը երբևիցե ոչ մի քարոզարշավի չեմ մասնակցել, նույնիսկ այդ տարիներին անիմաստ էր, քանզի Հայաստանի քաղաքացին բռնազավթիչների համար էապես կարևորություն չի ունեցել, բռնազավթիչներին ինչքան պետք էր այդքան խփում էին, որոշներին էլ 5-ից 10 000 դրամներ շպրտելով ուղղորդում էին ընտրատեղամասեր, որպեսի միջազգային դիտորդներին ի ցույց տան, որ Հայաստանի ընտրություններին մարդիկ են գնում, բայց 2018 թվականի թավշյա ոչ բռնի հեղափոխության արդյունքում արժե զրկված հայ քաղաքացին ստացավ իր արժանապատվությունը և իրանից բարձրագույն արժեք ներկայացնելով ստացավ իր անձեռնմխելիության մանդատը։ Ես ինքս ցավոք սրտի 2018 թվականի ընտրություններին Հայաստանում չեմ գտնվել, բայց երբ հանրության շրջանում ստացել եմ մի փոքր ճանաչելիություն, այսօր ինձ համար ևս շատ կարևոր է շրջել և հասկանալ ձեր իրական տրամադրությունները, ձեր պահանջներն ու սպասելիքները։ Առաջին օրը Արմավիրի մարզում էինք, երկրորդ օրը Արագածոտնի, երրորդ օրը Շիրակի մարզում, հյուրընկալվելով այս երեք մարզերի մի շարք գյուղերում և քաղաքներում, տեսնելով մեր քաղաքացիների սերն ու հարգանքը, արժանանալ նրանց ջերմությանն ու ողջունի խոսքերին իսկապես դա ոգեշնչող է։ Վստահ եմ, դա մեծ ուժ է տալիս Նիկոլ Փաշինյանին և իր թիմին, որ գործեն ավելի համառ և վճռական, կատարեն խոստացված պողպատե խոստումները և մեր ապագան դարձնեն ավելի ապահով և երջանիկ։ Սիրելի հայրենակիցներ, գյուղերում նկատում եմ հայ հանրության ազատության ոգին, մեծ սերն ու հավատը ապագայի նկատմամբ։ Ես տեսնում եմ, որ կյանքը Հայաստանում կարող է գնալ դեպի հզոր ապագա, քանզի հանրության մեջ կա այդ կամքը, մարդիկ հավատում են ոչ թե պետական իշխանությանը, այլ իրենց անձի իշխանությանը, հավատում են, որ իրենք իրենց երկրում կարող են ավելին, քան երբևիցե օտար երկրում, իսկ ժողովրդի կողմից լեգիտիմություն ստացած իշխանությունը կապահովի այդ ապագայի տեսլականը, որ մնանք և ապրելով մեր երկրում շենացնենք Հայաստանը և ՀԴՄ-ները, չմոռանալով բյուջեն ավելացնելով, ավելացնենք թոշակներն ու նպատակները, ստեղծենք աշխատատեղեր և հզորանանք։ Փորձելու եմ հնարավորությանը սահմաններում մասնակցել քարոզարշավի մարզային բոլոր հանդիպումներին, տեսնել ժողովրդի տրամադրությունն ու հունիսի 20-ի ժողովրդի հաղթանակը։ Առողջ եղեք, դուխները տեղը պահեք, մնաց 11 օր։ Ընտրություններից հետո շատ արագ այդ մարդկանց գործողությունների և գործունեությանը տրվելու է քաղաքական գնահատական և բոլոր քաղաքական օրինական մեթոդները կիրառվելու են։ Օրինական չի նշանակում թավշե, օրինական նշանակում է նաև կոշտ։ Միջոցները գործադրվելու են, բոլոր այդ մարդիկ իրենց պաշտոններից հեռացվելու են, այդ մարդկանց հետևից գնալու ենք մինչև վերջ, մինչև վերջ։ Եվ, տեսեք, եթե մարդիկ ուզում են ձեզ գրել ինչ-որ ցուցակների մեջ, դուք էլ թուղթ ու գրիչով դիմավոր եք նրանց, դուք էլ իրենց գրեք ձեր ցուցակների մեջ և այդ ցուցակները կուղարկեք անձամբ ինձ, ես ինքս այդ ցուցակներով անձամբ եմ զբաղվելու։ Եվ այո, այս ընտրությունների արդյունքում մենք ժողովրդի տված
թավշե մանդատը, փոխարինելու ենք ժողովրդի տված փոխատե մանդատով, եւ փոխատե մանդատով իրականացնելու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ժողովրդի բոլոր պատգամները։ Այսօր ապագայի մեր տեսլականը հիմնված է երեք հենարցունների վրա։ Առաջինը անվտանգությունն է։ Մենք պետք է դասեր քաղենք մեր անցած փորձություններից, և անվտանգությունը պետք է լինի մեր համազգային և համապետական օրակարգի թիվ մեկ խնդիր, որպեսզի մենք կարողանանք պատշաճ ապահովել մեր անվտանգությունը։ Մենք երկու ճանապարհ ունենք։ Առաջին միջոցը մեր մարտահրավերներին համապատասխան արտաքին քաղաքականություն վարելն է, երկրորդը մեր ռազմավարական դաշնակցային հարաբերությունները զարգացնելը և խորացնելը Ռուսաստանի դաշնության հետ, երրորդը մեր բանակի զինված ուժերի բարեփոխումները։ Մենք այդ բարեփոխումների գործընթացը սկսել ենք, և այդ բարեփոխումների հիմնական իմաստը հետևյալն է. Հայաստանը շատ արագ անցում է կատարելու պրոֆեսիոնալ բանակի։ Սկզբունքային կարևոր հարց է, թե ինչպես ենք համադրելու պրոֆեսիոնալ բանակը ժամկետային զինծառայության տրամաբանության հետ։ Մենք մեր նախընտրական ծրագրում հստակ արձանագրել ենք, որ ժամկետային զինծառայությունը որոշակի ձևափոխումների պետք է ենթարկվի, և մեր բանակի ողնաշարը պետք է լինեն պրոֆեսիոնալ զինվորները և զինվորականները, որպեսզի այս խնդիրը մենք կարողանանք լուծել։ Մեզ հարկավոր է արագ աջող տնտեսություն։ Հաջորդը մեր տնտեսական քաղաքականությունն է, և մենք խնդիր ենք դրել տարեկան 7% տնտեսական աճ ապահովել միջինը Հայաստանի Հանրապետությունում, և մենք սա կարող ենք անել և ապացուցել ենք դա, որովհետև 2019 թվականը, որը մեր կառավարման ամբողջական տարին էր, մենք Հայաստանի Հանրապետությունը եվրասիական տարածաշրջանում ապահովել է ամենաբարձր տնտեսական աճ։